Շնորհակալություն, Մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, վերջին տարիներին պետության կողմից երաշխավորված անվճար բժշկական օգնության և սպասարկման տրամադրման մեխանիզմները անընդհատ փոփոխվել են, նպատակ ունենալով ավելի թափանցիկ գործընթացներ սահմանելուն և հնարավորինս բավարարելու մեր քաղաքացիների առողջապահական կարիքները։ Նման փոփոխություններ նաև կոնկրետ բուժհաստատության համար չսահմանափակված բյուջեով օֆերտայի պայմանագրային ծառայությունների մատուցման կարգը։ Այսօր արդեն իսկ օֆերտայի սկզբունքով բաշխում է մեր 27 միջոցառումներով հատկացված գումարի 44%-ը, որը կազմում է մոտ 52 միլիարդ դրամ։ Այս նախագծով առաջարկվում է պետական բյուջեի առողջապահություն բաժնի ևս 17 միջոցառումների փոխհատուցումը փորձարարական կարգով 6 ամիս ժամկետով իրականացնել պայմանագրային գումարով բյուջեի չսահմանափակման օֆերտայի սկզբունքով։ Նշված փոփոխության արդյունքում բացի պահպանման ծախսերով փոխհատուցվող հոգեբուժական, նարկոլոգիական, տուբերկուլոզի բուժման, քրեակատարողական հիմնարկներում պահողների բուժօգնության միջոցառումները, մնացած բոլոր ծրագրերը և միջոցառումները կփոխհատուցվեն պայմանագրային գումարով բյուջեի չսահմանափակման սկզբունքով։ Կանոնակարգվում է նաև պացիենտների հերթագրման և ուղեգրման հետ կապված հարաբերությունները, նշեմ, որ այլևս մեր այս նախագծով էլ դուրս է գալիս թղթային ուղեգրման տարբերակը և մենք ևս անցնում ենք ամբողջովին էլեկտրոնային ուղեգրման համակարգին։ Նախագծով առաջարկվող այս նոր սկզբունքի ընդլայնման ազդեցությունը հնարավոր կլինի գնահատել այս ընթացքում և մենք երամսյակային կտրվածքով պարբերաբար հաշվետվություններ կներկայացնենք։ Իհարկե, մեր ռազմավարական նպատակն է ներդնել առողջության համապարփակ ապահովագրության համակարգ և օրենսդրական փաթեթի ընդունումից հետո ընդհանուր առմամբ ծառայությունների գնման գործընթացը ամբողջովին կփոխվի, բայց կարծում ենք, այս միջանկյալ փոփոխությունը ևս կնպաստի մեր քաղաքացիների համար ծառայությունների հասանելիության մեծացմանը։ Տեղեկացնեմ նաև, որ հաջորդ տարվա պետական պատվերի հայտ ներկայացրած կազմակերպությունները, ում հայտը բավարարվել էր, այլևս կարիք չունեն նոր գործընթացներով անցնելու և նրանք ավտոմատ կերպով կհամարվեն օֆերտայի պայմանագրի կողմ։ Կառավարության որոշմամբ սահմանվել է նաև, որ կվերամշակվի այսօր գործող պայմանագրի օրինակելի ձևը և դրանից հետո հաջորդիվ կազմակերպությունները, ովքեր որ կցանկանան միանալ այդ պայմանագրին, արդեն կընդունեն նոր պայմանագրով սահմանված պայմանները։ Շնորհակալություն, խնդրում ենք հաստատել։ Շնորհակալություն Տիկին Ավանսյան, այսինքն ինչպես առողջապահության նախարարության 2023 թվականի հաշվետվության ժամանակ պայմանավորվել ենք, այս տարի այլևս չի լինի առողջապահության նախարարի հրաման, որով իրականացվում է նախնական բաշխումներ պետպատվերով հիվանդանոցային ծառայություններ մատուցելու։ Եվ մենք կունենանք ընդհանուր բյուջե և այդ բյուջեն կծախսվի ըստ ուղեգրված քաղաքացիների ընտրության, այսինքն նրանք, որ հիվանդանոց կգնան, առողջապահական կենտրոն կգնան, ծառայություն կստանան, արմեդում այդ ծառայությունը կգեներացվի, դրանից առաջ կգեներացվի նաև ուղեգրումը, և ուրեմն պրոցեսները կստանան, կլինեն ըստ այդմ, և մենք կունենանք ծառայությունների մատուցման տիպային ինչ-որ պայմանագիր, որ ովքեր նրանք, ովքեր ուզում են միանալ, կտեսնեն այդ պայմանագիրը, կորոշեն, որ ուզում են միանալ, և իհարկե հավաստագրման և արտոնագրման որոշակի պրոցեսներ էլ ենթադրում ենք պիտի անցնենք, որպեսզի մենք էլ համոզված լինենք, որ նրանք կարող են այդպիսի ծառայություններ մատուցել և ծառայությունները առողջապահական ըստ այդմ կիրականացնենք այսպես, ճիշտ ենք արձանագրում։ Այո, պարոն վարչապետ, այսօր էլ ըստ էության պացիենտը ինքն է ընտրում, որ բժշկական կենտրոն դիմի ծառայությունները ստանալու, բայց մենք ունեինք տարեկան ամեն բժշկական կենտրոնի համար, ինչպես նշեցիք, նախարի հրամանով սահմանված առևելագույն սահմանաչափեր, հիմա ֆինանսավորման այս մեխանիզմը արդեն բացառում է սահմանաչափեր ունենալը, և մենք արդեն ըստ փաստացի մատուցված ծառայությունների կփոխհատուցենք բժշկական կենտրոնների։ Շատ լավ, շատ լավ։ Իհարկե ես նաև արձանագրում եմ, որ սա նոր չէ, որ մենք խոսում ենք, և Տիկին Ավանեսյան, հարգելի գործընկերներ, ուզում եմ ևս մեկ անգամ բոլորիդ ուշադրությունը հրավիրել
Իմ հանձնարարականները առանց լրացուցիչ հիշեցումների իրականացնելու անհրաժեշտություն է, լավ չի, որ ես երկրորդ անգամ ստիպված եմ լինում հանձնարարականների մասին հիշեցնել, եկեք պայմանավորվենք, որ այդ պրակտիկան ընդհանրապես դադարեցվելու է, դա լավ պրակտիկա չէ։ Իսկ այս ծրագիրը ընդհանրապես մենք մոնիտորինգի կենթարկենք, եւ եթե կտեսնենք, որ խնդիրներ են ծագում, բնականաբար նաեւ կարձագանքենք այդ խնդիրներին։